turn it up. Ան թվականին, երբ բոլորս տխուր եւ անորոշ դրամատրությամբ նստած էինք տանը, իսկ ֆուտբոլի մասին մոռացել էին գրեթե բոլորը, Բելարուսում ընթացքի մեջ էր տեղի առաջնությունը, որտեղ Գրոդնոյի Նեմանի կազմում փայլում եւ իր ռմբարկուական ոլակներն էր ցուցադրում Հայաստանի հավաքականի հարձակվող Գեգամ Ղադիմյանը. Հունվարին կորները զրուցեց Նեմանից հեռանալու մտադրությամբ Հայաստան ժամանած 30-ամյա ֆուտբոլիստի հետ, հետաքրքիր եւ զվարճալի զրույց համեմված համեղ եւ խոհարարական երանգներով. Հանդիպեցինք մեր քաղաքի ամենաֆրանսիական կոկորիկո ռեստորանում, որի պատերից մեկը հպարտորեն զարդարում էր լեգենդար Յուրի Ջորկայֆի ստորագրության Ֆրանսիայի հավաքականի ռետրո խաղաշապիկը. Գեգամ ջան, ռադի տիբա վիդիս վ Արմենի. Ռադ գրաս հայերը խոսաս արտաշած սմեկը. Լավ, այդ շվիչը յառել, բայց ավելի լավ իրականում, որ կարող ենք հայերեն խոսել իհարկե. Ուկրաինական ֆուտբոլով կերտվել ես, կարելի է ասել, բայց իրոք արտաշացի տղա ես, բայց այսօր մենք կպատրաստենք նաև զուգահեռ մեր զրույցին ֆրանսիական շատ հետաքրքիր դեսերտ, որը անձամբ կպատրաստես, ես գիտեմ, որ շատ ուժեղ խոհարարական ընտություններ ունես։ Իրականում չէ, բավականին շատ թիմերում ես խաղացել, որտեղ փաստորեն մենակ ես ապրում, ստացվում է առանց ընտանիքի, եղել են դեպքեր, որ պետք է եղել պատրաստել շատ մի բան։ Ճիշտն ասած, չէ, չի եղել, միշտ կերել եմ ռեստորաններում, բայց շատ եմ ուզել, որ կարանամ սարքել մի բան։ Այսօր առիթը միանգամից կփորձարկես քո խոհարարական ընտությունները։ Շատերին հետաքրքրում է, միթե եկել ես Հայաստանի առաջնությունում արդեն խաղալու, թե այցդ այլ նպատակ ունի կարոտն է խեղդում միգուցե։ Не, ну всегда я хотел тут жить, но насчет того, чтобы играть, пока думаю, но если будет хорошее предложение, конечно, буду думать об этом. Не варкем пауза, на церкву сырани. Вы гайрев стоит? А. Рыбана пока, а не русырин нас. Кадвина хит похи, айрен. Սկսենք ամենասկզբից, 14 տարեկան էիր, երբ տեղափոխվեցիր Ուկրաինա, որպեսզի այդտեղ շարունակես քո ֆուտբոլային կարիերան։ Ինչպես տրվեց այդ որոշումը։ 14 տարեկան էի, հոպարիս տղան եկավ հուր մեր տուն և ասեց, ուզում եմ քեզ տանեմ Ուկրաինա խաղաս։ Ես այդ վաղ շատ չէի հասկանում, ասենք, թե դավերը արեցի իրան ու գնացի Ուկրաինա, որտեղ սկսեցի իմ կարիերան էլի։ Փորձեցուց տվեց, որ երևի թե ճիշտ որոշում էր, որովհետև բավականին հաջող ժամանակահատվածներ ունեցար Ուկրաինայում, որ թիմում էիր քեզ ամենալավ զգում հենց ուկրաինական հատվածում կարիերայի։ Ամեն թիմեր ինձ լավ էի զգում, բայց որ եթե եկան են ռեզուլտատները, երևի Օլիմպիկա Դոնեցկ, որտեղ բավականին շատ գոլեր խփեցիր եւ տեղափոխեցիր Լվովի Կարպատներ, եւ հենց Կարպատներից 2016-ին հրավիրվեցիր Հայաստանի ազգային հավաքական, որը դու բազմից ես նշել ես, որ քո երազանքներից մեկն էր, գլխավոր երազանքներից մեկը կարիերայում։ Ինչպես իմացար այդ հրավերի մասին եւ ինչ զգացիր այդ պահին։ Զանգեց գլխավոր տրեները, ասաց, որ ուզում ենք ես տնանք Հայաստանի հավաքականում, ես շատ ուրախացա, հա, փոքրուց միշտ երազել եմ, որ խաղամ Հայաստանի հավաքականում, ինձ համար դա չէս, ու ես ավելի ստացավ երազանքներս։ Ինչ ես հիշում Նորամուտի խաղից, Բելարուսի դեմ փոխարինման մտար ընկերական խաղում, ինչ զգացիր, երբ որ մտար խաղադաշտ արդեն Հայաստանի հավաքականի խաղաշապիկով։ Նո, ճիշտ ասեմ, գորդես։ Գորդես մի քիչ բանն լարվել էր միգուցե։ Լարվել էի, հա,
բայց արդեն որ մտա խաղի մեջ մի 5 րոպե անցավ, արդեն ես մի խաղի մեջ էի արդեն։ Բայց առաջուց այդ էմոցիաները նույնի չեն աննկարագրելի են, այո։ Իրականում այդ ժամանակ եղավ նաև եւս մեկ դրվակ կապված Հայաստանի հավաքականի հետ, եթե չեմ սխալվում, Ռումինիայի հետ խաղից առաջ վնասված կնախավարժանքի ժամանակ որ ստացար, իրականում դա էլ բավականին հետաքրքիր, բայց նաև ցավալի պահ է կարիերայում, որովհետև շատ լավ մարզավիճակում է եւ պատրաստ է իրոքն իր հավաքականին, բայց բառացիորեն վարկյաններ առաջ, րոպեներ առաջ խաղից ստացար վնասվածք։ Ինչպես հաղթահարեցիր այդ պահը։ Ճիշտ ասեմ, շատ այբիդնի խաղեր, ուզում էի այդ խաղ խաղայի, դաժե այդանք այդ խաղին իմ սաղ ընտանիք հեկել էին, առաջի անգամ նայեն իմ խաղը, ու չգիտեմ ինչից է ձև եղա, բայց շատ բան էի, հուզված էի շատ։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, խնդրեմ արդեն սկսի պատրաստել նաև ուտեստը։ Մենք տարվեցինք Հայաստանի հավաքականով, որովհետև դժվար է չտարվել Հայաստանի հավաքականով, բայց կարող է սկսել նաև այս բավականին հետաքրքիր դեսերտը սարքել, տեսնենք թե ինչ կստացվի, հուսով ենք, որ լավ կավարտվի օրը մեզ համար, այո, պատրաստած դեսերտից հետո։ Հիշարժան էր նաև 2020-ին կայացած հանդիպումը Վրաստան-Հայաստան, հիշում ենք, բավականին բարդ ժամանակահատված մեր երկրի համար, և խաղը տեղի ունեցավ ոչ թե Հայաստանում, չնայած որ տնային խաղեր, այլ Լեհաստանում, և վնասվածք ունեիր խաղից առաջ, և միայն խաղավարտից 9 րոպե առաջ քեզ փոխարինման դուրս բերեցին, գիտեմ, որ սրսկումներով նույնիսկ մտել ես խաղադաշտ, բայց այդքանով հանդերձ հաստակեցիր վճռորոշ 11 մետրանոց, որը իրացրեց Հենրիխ Մխիթարյանը, և մենք փրկվեցինք պարտությունից։ Ինչպես ստացվեց, ինչպես մարզիչը քեզ ամենայնիվ դուրս բերեց խաղադաշտ, և ինչ հիշողություններ կան այդ խաղից։ Հա, այդ խաղը հիշում եմ շատ լավ, մոտիկացավ գլխավոր տրեները ինձ, ասեց կարաս խաղաս, ասի կփորձեմ, շատ էի ուզում մտնել խաղայի, ասի կփորձեմ, բայց չեմ խոստանում, որ կստացվի։ Չէ, ուղղակի դե ես շատ էի մտածում այդ տրամայի մասին, համել որ ավելի վնաս չտա ինձ, հա, որ կարնայի մյուս խաղանը, կարնայի խաղայի, բայց գիտեմ, որ այդ խաղը շատ կարևոր խաղ էր, պետք է աչոք եկել էինք, հա։ Սկզբունքային դիմակայություն Անդրկովկասյան դերբը միշտ գիտենք Վրաստանի հետ։ Հա, ու հա, մտամ ու սլավ բոգու ռեզուլտատ արեցի, մենք այդ խաղը նիչա խաղացինք, լավ էմոցիաներ ունեցա։ Հայաստանի հավաքականում ընդհանուր առմամբ անցկացրել ես 13 հանդիպում, դարձել ես 2 գոլի հեղինակ, վերջին ժամանակահատվածում ճիշտ է չես հրավիրում հավաքական, ինչ պատճառներով, արդյոք քո գլխավոր նպատակներից մեկը հենց ազգային թիմ վերադառնալն է։ Շատ եմ ուզում վերադառնամ Հայաստանի հավաքական, իմ փոքրուց էլ եղել է իմ երազանքը, ու մինչև որ ճիշտ ասեմ կյանքս վերջ, դրա մասին երազում եմ, կերազեմ ու միշտ հպարտ կլինեմ, որ խաղամ Հայաստանի հավաքականում, ոնց ասում են, կակ բող ռիշի, տակի բույս բույս, դա։ Ես ուսենք, որ ակումբային կարիերայում էլ կրկին շատ հաջող հատված կունենաս, ինչ ինքնիստինքյան նաև կբերի հրավերի ազգային հավաքական։ Խոսեցինք հաջող հատվածից, անդրադառնանք հենց երևի թե ամենահաջող հատվածին քո կարիերայում, որ արտացոլվում է հենց հիմա Ձյակոյի Գեղամի տեսքով, շնորհակալություն Գեղամ, բելարուսական Նեմանում մրցելույթների մասին է խոսքը, հիշում ենք այդ ժամանակահատվածը, 2020 թվական, բոլորս տանն ենք, որովհետև չեն թողում։ Խոսեցինք կարիերայի հաջող փուլից, հիմա արդեն տես 4 գոլ ես խփել, բայց իրականում շատ ավելի գոլ ես խփել 2020 թվականին, հիշում ենք այդ ժամանակահատվածը, երբ բոլորս տանն էինք, COVID էր և նույնիսկ տալոնով էինք դուրս գալիս տնից, դու այդ ժամանակ խաղում էիր Բելարուսի առաջնությունում, և փաստացի միակ լուրջ առաջնությունն էր, որը ընթացքի մեջ էր 2020 թվականին, և ամբողջ աշխարհը, կարող ենք այդպես ասել, ֆուտբոլասեր աշխարհը հետևում էր Բելարուսի առաջնությանը, և հենց այդտեղ դու լավագույններից մեկն էիր, և Նեմանի կազմում 12 գոլ խփեցիր, ընդ որում շատ գեղեցիկ գոլեր, տեսնում ենք հիմա, կարող ես նաև վերապրել մի փոքր, կարող ենք ասել, որ ամենալավ պահն էր, ամենալավ ժամանակահատվածն էր քո կարիերայում մինչ այժմ։ Երևի ամենա լավ հատված էր իմ կյանքի, հա, որ очень повезло, что ես եղա Բելարուսիա հենց, այդ թիմը հենց, ու ինձ լավ ընդունեցին, ու դե ես լավ ռեզուլտատ ստացի, ու հիշում, հա, ինչ լավ գորել էի դաժե արել։ Իսկ այն փաստը, որ բոլորդ գիտեիք, որ շատ շատ մարդ, սովորականից տասնյակ,
նույնիսկ 100 անգամ շատ մարդ հետևում է հենց ձեր մրցելույթներին, որովհետև սովորաբար գիտենք, որ Բելարուսի առաջնությանը այդքան մարդ չի հետևում, ինչքան այդ ժամանակահատվածում։ Դա ավելի շատ օգնում էր, թե խանգարում էր։ Ճիշտ ասեմ, ես դրա մասին բավական չէի մտածում, ես ունեի ցել ու դրա մասին էի մտածում, որ ամեն ինչ անեի, որ շատ գոլեր անեի ու թիմին օգնեի շատ, որ խաղայինք լիգի Եվրոպա դաժը։ Ու ես ասեմ, եթե մտածում էի տենց, որ սախ նայում են կամպան, հա խոսակցություն լինում էր, բայց իմ ցելը կար ու ես ոչ նիա չեմ նդումը։ Հա, գնում էր դեպի քո նպատակը և ճիշտ էլ անում էր, ինչպես հիմա ես գնում դեպի քո նպատակը, այս պահին մեր նպատակները նույնիսկ համընկնում են։ Եթե աշխարհի միակ առաջնությունն էր Բելարուսը, որ ընթացքի մեջ էր, դու էլ լավագույնն էր Բելարուսում, մի պահ եղել ես աշխարհի լավագույն ֆուտբոլիստը, նույնիսկ այդպես կարող ենք ասել։ Այո, երկեմ։ Չէ՞։ Արդեն ուրախացա, էսի թողը կապեր աշխարհի լավագույնը։ Նեմանում այսպիսի մրցելույթներից հետո գիտեմ, որ շատ առաջարկներ ունեիր, սակայն տեղափոխվեցիր Ղազախական Կայսար, այդտեղ հանդես եկար մոտ 1 մրցաշրջան, ինչից հետո վերադարձար կրկին Նեման։ Սակայն այն արդյունավետությունը, որ ուներ 2020-ին, ցուցադրել չհաջողվեց, միգուցե դա կապված էր նաև թիմի հետ, նաև այլ գործոններով, որն էր հիմնական պատճառը։ Չստացվավ մոտս, ես մտածում եմ, ժիզնի վսյո բվայդ, դա, но главное не расстраиваться и идти вперед, главное пройти это все честно и достойно. Այս գլուխ գործոցը դեռ կփորձենք, իսկ հիմա մինչ այդ առաջարկում եմ բլից հարցերին ասնենք, պատրաստ ես? Конечно. Ով է ամենաուժեղ ֆուտբոլիստը, ում հետ խաղացել ես նույն թիմում? Հենո։ Ապես հա։ Հա, ապես։ Ապեր, ես եմ, քշի, քշի։ Ո՞վ է ամենաուժեղ ֆուտբոլիստը, ում դեմ դու խաղացել ես։ Լևանդովսկի։ Ամենաանհարմար պաշտպանը։ Դինամո Կիև, Խաչրիդի։ Կարիերայիդ ամենալավ ժամանակահատվածը, որը միշտ հիշում ես։ Ուկրաինայում Սումի կոմանդա։ Նկարագրիր հավաքականում գոլը 1 բառով։ Գոլ։ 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 Եթե չլինեիր ֆուտբոլիստ, ապա կլինեիր բաքսեր։ Թե խոհարար։ Չէ։ Արտաշատ թե Գրոդնո։ Արտաշատ։ Самый лучший из армян это Герам Кадимян։ Երկու խոսք հայ երկրպագուներին։ Ցավները տանը։ Գիտես թե ապսե չունեմ, ունեմ ապսե, ընդ որում 2 հատ, եւ հիմա կփորձարկենք քո գլուխ գործոցը, խնդրեմ կտրիչ քո зерքերով եւ փոխանցիր հələ դու ելկեր։ Եվ ասա անկեղծ, գոլերդ են լավը, թե այս համեղ տարտը։ Մտածում գոլերը ավելի լավ։ Չատկի գոլերը։ Չէ, բայց ամեն դեպքում համեղ էր իրոք, եւ կարող ես, եթե դեռ շատ անելիք չունես, Հայաստանում մի փոքր խորհարարությամբ զբաղվել։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար։ Չէ, լուրջ ընդունեցի ոնց որ կատակերանում, հաճելի զրույցի համար շնորհակալություն։ Այսքանով ավարտում ենք մեր համեղ զրույցը։ Մեր հյուրներ խոհարար Գեղան Կադիմյանը, կհանդիպենք։ Եթերում Կորներն է։ Այ Էյֆելյան Արտաշատը լանսա։ Էյֆելյան Արտաշատը։ Նախորդ շաբաթ եւս մեկ շատ հետաքրքիր հյուր ունեինք։ Սպորտ զրույցի շրջանակում հյուրընկալեցինք Հայաստանի հավաքականի հեռանկարային պաշտպան 19-ամյա Ստյոպա Մկրտչյանին, ով մի շարք այլ թեմաների հետ մեկտեղ պատմեց Ալեքսանդր Պետրակովի հետ հանդիպման եւ Թուրքիայի հավաքականի դեմ առաջիկա կարևորագույն դիմակայության մասին։ Ես Հայաստանում չէի, երբ նոր մարտիչը նշանակվեց ու երբ վերադարձել եմ Հայաստան, հանդիպել եմ նրա հետ։ Կասեմ, որ շատ լավ մարդ ու շատ լավ մասնագետի տպավորություն է ինձ մոտ թողել ու վստահ եմ, որ նրա հետ մենք կկարողանանք լավ արդյունքի հասնել։ Դեռ նրան որպես մարդ չեմ կարող ասել, որ լավ եմ ճանաչում, որպես մասնագետ գիտեմ, որ լավ արդյունքներ ունի, թե երիտասարդական հավաքականի հետ, թե արդեն իրենց ազգային հավաքականում, գիտեմ, որ շատ լավ արդյունքներ ունեի։ Չգիտեմ ինչպես կստացվի, բայց ես վստահ եմ, որ շատ լավ կլինի նրա հետ աշխատելը։ Արդեն մարտի 25-ին մեկնարկում ենք Եվրո 2024 ընտրական փուլը Թուրքիայի դեմ Երևանյան խաղով։ Ինչ ընկալում կա քեզ մոտ, պարզապես շատ կարևոր ընտրական հանդիպում, թե շատ ավելին։ Ճիշտ ասած, իմ կարծիքով ոչ մի խաղի կյանքումս այսքան չեմ սպասել, ու շատ եմ սպասում այդ խաղին ես ու այն ակնկալումով, որ հաստատ հաղթելու ենք այդ խաղում։
շատ մեծ էմոցիաներ է լինելու բնականաբար, նախ առաջին ոչ միայն ֆուտբոլային առումով, որ մենք պետք է հաղթենք, այլ նաև բոլորս էլ գիտենք, որ մեր երկրների մեջ հարաբերությունները այդքան էլ լավ չեն եղել, ու այդ խաղին ես շատ եմ սպասում ու վստահ եմ, որ այդ խաղին լավագույնը կանենք։ Այդ դեպքում ինչպես ես պատրաստում թոթափել լարվածությունը և ինչպես ասում են, օրինակ վերեցին գորինակը, որ չափազանց տակարունությունն էլ կարող է խանգարել, պետք է այդ բալանսը միանշանակ պահել խաղադաշտում, չնայած որ խաղը այնպիսի ստատուս ունի, որ հասկանում ենք բոլորս։ Համաձայն եմ լրիվ, պետք է այնպես անենք, որպեսզի լարվածություն չլինի ու չխանգարի մեր տակարունությունը դաշտում, բայց դա շատ պետք է, պետք է դիմացի թիմին, դիմացի երկրին նաև ցույց տալ, թե ովքեր են դաշտում, ով է դաշտի տերը, ինչ ոչ, նաև իրենց մոտ պետք է ցույց տանք, որ մենք հայ ենք, մենք ինքնասիրություն ունենք ու պետք է ամեն ինչ անենք, որպեսզի լավ արդյունք գրանցենք։ Նշանակ համաձայն եմ, եւ այդ առումով էլ մեծանելիք ունի նաև գլխավոր մարզիչը, ուսով ենք, որ գիտի իր անելիքը շատ լավ, պարոն Պետրակովը, եւ որպես վերջաբան խոսենք նաև ընտրական խմբից, գիտենք, որ բացի մեզնից եւ Թուրքիայի հավաքականից կան նաև Խորվաթիայի, Ուելսի և Լատվիայի հավաքականները, ինչ կարծիք կա ընդհանուր առմամբ մրցակիցներից այս պահի դրությամբ և ինչպես ես գնահատում մեր հավաքականի շանսերը։ Կասեմ, որ մեր խումբը, խումբի մասնակիցները, մասնակից երկիները բոլորն էլ կարող եմ ասել top երկրներ են, շատ լավ թիմեր ունեն, շատ լավ հավաքականներ ունեն ու բոլորի դեմ էլ դժվար է լինելու, մեզ հեշտ խաղեր չի սպասում, դա հաստատ։ Բայց ես վստահ եմ ու գիտեմ, որ բոլորն էլ կարծում են, որ կարող ենք հաղթել, ու խոսքս ֆուտբոլիստների մասին է, հնարավոր է մարդիկ չհավատան, բայց իմ կարծիքով բոլոր 20 ֆուտբոլիստ կլինի, թե 25 ֆուտբոլիստ կլինի, բոլորն էլ հավատալու են այդ պահին, որ մենք կարող ենք հաղթել ու ձգտում ենք դեպի դրան։ Մենք հավատում ենք, վստահ եղեք, որ մենք էլ ենք հավատում և ձեր կողքը կանգնացենք բոլոր խաղերում, բոլոր այն ամեն ինչում, ինչ դուք կանեք կապված մեր ֆուտբոլի հետ։ Քեզ էլ հաջողություն ենք մաղթում ակումբային կարիերայում նախ, որ ինչը շատ կարևոր և իհարկե ազգային հավաքականում բոլորս մեկ բրոնզ կազմած մոտենալու ենք առաջիկա կարևորագույն խաղերին։ Շնորհակալ եմ շատ։ Եթերում կորնեն։ Փետրվարի 4-ին մեր գործընկեր Sport Cocktail Bar-ի ջանքերով կազմակերպվեց հերթական հետաքրքիր ֆուտբոլային միջոցառումը։ Մալաթիա Սեբաստիայի մասնաճյուղում հավաքվել էին Հայաստանի հավաքականի FAF և Red Eagles, հայկական թիմերի Sector 18, Alpha և Southwest Ultras ֆանակումները, ինչպես նաև Միլանի Ինտերի հայկական ֆանակումբի անդամները, որոնք մրցեցին ֆուտբոլային ինչ որտեղ երբի շրջանակում։ Դա կարող եք տեսնել Լևանտեի ծիրանշանի վրա, անվան եք դա ժամանակ։ Ձեր մանկերական մտնոլորտում անցած ֆանակումների ինտելեկտուալ հանդիպումը, որը կազմակերպիչների խոսքով շարունակական է լինելու, ավարտվեց First Armenian Front-ի և Sector 18-ի հաղթանակով, սակայն Sport Cocktail Bar-ի կողմից մրցանակների արժանացան բոլոր թիմերը։ Դե իսկ մենք որոշեցինք այլ ավելի բարձրացնել մեր սիրելի հետևորդների տրամադրությունը, կազմակերպելով մրցույթ։ Այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր, թե որ հավաքականին և ակումբին ես երկրպագում։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա Sport Cocktail-ի կողմից տրամադրված նվերը՝ ֆուտբոլային այլ կերպ խաղը։ Մրցույթի վերջնաժամկետը փետրվարի 12-ն է, ժամը 12:00-ում։ Եղեք հայկական ֆանակումների պես և սիրեք մեր ֆուտբոլը։ Եթերում կորնեն։